Շարունակում ենք Միվնասիրը եւ այժմ խոսում ենք սննդամթերքի մասին եւ իհարկե խաղալու ենք խաղ, մենք ունենք երկու հրաշալի մասնակիցներ, դիմավորենք Մարենային եւ Սուսաննային, ողջույն։ Խոսում ենք այսօր կիտրոնի մասին, ինչ է իրենց ներկայացնում կիտրոնը, երբ ենք մենք հիշում կիտրոնի մասին եւ ընդհանրապես արդյոք նա պետք է մեզ թե ոչ, փորձել ենք բարձել մեր մասնակիցների հետ։ Մարենա, ինչով եք զբաղվում? Սովորում եմ։ Լավ է կանոն, որ սովորում եք, որտեղ եք սովորում? Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանում։ Եվ դառնալու եք ծրագրավորող։ Ծրագրավորող։ Լավ, ծրագրավորող, փորձում եմ մտածել, թե լիմոնը ինչ կապ ունի ծրագրավորման հետ, կան ինչ-որ կապեր, այ ինչ-որ ասոցիացիա, ինչ կարող եք ծրագրավորել լիմոնի հետ կապված։ Կարելի է լիմոնի մասին կայք սարքել։ Կայք սարքել, կարելի է խաղեր սարքել, ով ավելի շատ լիմոն կուտի։ Սուսաննա, դուք ինչով եք զբաղվում? Կոսմետոլոգի։ Կոսմետոլոգ եք, կոսմետոլոգ եւ լիմոն։ Դիմակներ եմ պատրաստում, բաղակ։ Դիմակներ եք պատրաստում, գիտեք, մենք հարցեր ունենք դրա վերաբերյալ, Մարինա քո գործերը բարձացան։ Մենք ունենք մասնագետ, որը լիմոնի մասին ինձ թվում է բավականին գիտելիքներ ունի։ Մի երկու բան կպատմեք լիմոնից։ Լիմոնը բավականին վիտամիններով, հատկապես վիտամին C-ով հարուստ է, ունի իր մեջ բացի դրանից վիտամին A, B-ի, ու մենք հիշում ենք լիմոնի մասին, ցավոք սրտի միայն այն ժամանակ, եւ հատկապես օրգանիզմի իմունիտետը բարձրացնելու ժամանակ հատկություն ունի։ Բայց եկեք հասկանանք, որ լիմոնը խելոք մարդիկ շատ շուտ վանից ընդգրկել են իրենց ամենօրյա գրեթե սննդակարգի մեջ, որովհետեւ սա իսկապես ֆանտաստիկ սննդատեսակ է, որի նվիրված բազմաթիվ հետազոտություններ կան, ասեմ նաեւ, որ կա անգամ փառատոն Ֆրանսիայի Մենտոն քաղաքում, մենք անգամ կադրեր ունենք, թե ինչ կատարվում ամեն տարի այս քաղաքում լիմոնի փառատոնի ժամանակ, երբ որը 1933 թվականից ամեն տարի կազմակերպվում է, տեսեք ինչքան լիմոն են օգտագործում, պատկերացնում եք ինչ հոտ է կանգնած այդտեղ, ինչ հրաշալի միջավայր է, օգտագործել էին 130 տոննա կիտրոն այս փառատոնի ընթացքում, ձեզ այդքան չենք տալու, ամեն մեկի տվել ենք ընդամենը մեկական կիտրոն եւ ունենք փոքրիկ հանձնարարություն, փորձելու եք ինչ անել, Մայնա, ինչ կարելի անել։ Կարելի է կտրատել եւ լիմոնադ կարելի ասել սարքել։ Ահա, այսինքն փորձելու ենք կիտրոնից հյութ ստանալ, այն մասնակիցը, որ ավելի շատ հյութ կստանա իր լիմոնից, իդեպ ձեր լիմոնը ձեզ դուր գալիս է, մենք այդտեղ ունենք, կարող եք ընտրել որևէ մեկը, որ կարող է ավելի մեծ էր, ավելի հյութալի, Սուսաննան ընտրում ենք, կարող եք փոխել։ Ձեր կարծիքով դրա մեջ ավելի շատ հյութ կար։ Լավ, հատկությունը մի քիչ։ Փորձեք, ժամանակը գնաց, ձեզ տրվում է ընդամենը 1 րոպե, իսկ այդ 1 րոպեի ընթացքում, երկուսն էլ գիտեն, թե ինչպես է պետք մշակել։ Ես փորձեմ մեր հերթատողներին մի փոքր պատմել, որ աշխարի բոլոր ծայրերում հայտնի է եղել հին ժամանակներից, ըստ լեգենդի Զևսի հետ արսանիկին հերային նվիրել են հոտավետ վառ դեղին պտուղներ, որն ամեշտ երիտասարդ ու գեղեցիկ մնա, կիտրոնի բույրը թարմացնում է ուղեղը, կեղևն ու կորիզները օգտակար են սրտին, իսկ միջուկը ամփոխարինելի սնունդ է, հյութը հագեցնում է ծարավը։ Անմահության ոսկե խնձոր նեդի մասին հիշատակություն կա սկանդինավյան լեգենդներում, իսկ ռուսական ժողովրդական հեքիաթներում այն հիշատակվում է որպես երիտասարդացնող խնձոր։ Ամենայնիվ լիմոնի հայրենիքը Հնդկաստանն է, Չինաստանը եւ Խաղաղօվկիանոսյան տրոպիկական երկրները, միջնադարում կարծում էին, որ լիմոնը պաշտպանում է ժանտախտից, հակաթույնի ու ցիթույնի համար, արևելյան բժշկությունը համարում էր, որ լիմոնը հիանալի միջոց է վերկերի թոքային հիվանդությունները բուժելու համար, կարելի է օգտագործել թունավորումների դեպքում։ 11-րդ դարում Ավիցենան գրել է լիմոնի մասին որպես ամենալավ միջոցը սրտամկանի հիվանդությունների դեպքում։ Թիթիս ներկայումս թարմ կեղևից ստացված հյութը եւ յուղը օգտագործում են դեղերի, հոտը եւ համը բարելավելու համար։ Ուրեմն գեղեցկության համար ստանում ես 5, քանակի համար, բայց քանակի լի գիտեք ապահովել, հելը մի րոպե, չէ, քանակի համար, այնուամենայնիվ մրցում էինք, որպեսզի հասկանայինք, թե ինչքան ավելի հյութ կարելի է ստանալ, մեկ միավոր լրացուցիչ ստանում ես Սուսաննան, որտեվ համոզված եմ, այստեղ ավելի շատ հյութ կա։ Գնացինք առաջ հարցերին պատասխանելու։ Եվ այսպես, հաշիվը 1-0 է, և ունենք հարցեր, Մայնա ինչ-որ բան հիշեցիր, ինչ-որ կարդում էի արագ տեմպով։ Լիմոնի մասին։ Իհարկե, լիմոնը իր մեջ պարունակում է C վիտամին, A, B1, B2։ Ես այդպիսի բան ասեցի։ Բայց
Ce în ciur cartume ei, duel pe limonată aici patrastun cu asat. Ce? Ce hastrețiri. La, vari ai oameni ai nevchez micici ocneng, vor ofetev zbahvați aici, Susanna Nel Cartum, am șat intensiv chepov, cam umeret hârci limone. Hișenc vor chitrone parune acum limonată tu, hânzurată tu, pectina e niuter, e terea iugher, e vitaminer bemec, bercu, C, e FPP. Եվ այսքան ինֆորմացիա այս հետո կարծում եմ արդեն կարելի է անցնել հարցերին։ Սուսաննա, ինչքան էլ նայեք, այդքան է ավելի ինֆորմացիա ձեզ չենք տրամադրելու։ Առաջին հարցը հետևյալն է, կարելի է լիմոն օգտագործել ցինգայի դեպքում։ Առաջինը մայնաներ։ Այո, կարելի է։ Ինչու՞։ Որտեւ այն օգտակար է եւ կանխում է ցինգայի ավելի զարգացումը։ Շնորի որ վիտամինի, որ արդարժեշտ է օրգանիզմում կոլագեն կոչվող սպիտակուցի սինթեզի համար, որի պակասով էլ պայմանավորված է ցինգա կոչվող հիվանդությունը։ Ց վիտամինի, հենց Ց վիտամինի պակասն է բերում ցինգայի, այնպես որ հաշիվը դառնում է 1-1, տեսակ այդքան տանջվեցի, ունք ամենը մեկ վարկյանում սեղմեց, ասեց այո ու հաշիվը հավասարեցրեց, գնացինք առաջ, լիմոնն օգտակար է արդյոք սրտամկանի հիվանդությունների ժամանակ։ Այո։ Ինչու՞։ Հատկապես եւ այն որ ունի վիտամին Ց, դա 1, վիտամին B-ի խումբ։ Ամենակարևորը մի հատ միկրոէլեմենտ կա, որ անպայմանորեն պետք է լինի, ու հենց այդ միկրոէլեմենտը կա, կալիումը, որ ապահովում է սրտամկանի ճիշտ աշխատանքին։ Միանշանակ, եթե կալիում կա, իսկ կիտրոնի մեջ կալիում բնականաբար կա, ապա սրտամկանի համար կլինի օգտակար, ցանկացած սննդատեսակ, որի մեջ կալիում կա, օգտակար է սրտամկանի համար, գիտեիք։ Այո։ Իմացեք։ Հաշիվը դառնում է 2-1, հաջորդ հարցը լիմոնն ունի արդյոք հակապսխումային ազդեցություն։ Այն որ սիրտը խառնում է մտ լիմոն ուտի կանցնի թե չէ։ Ոչ։ Չունի նման ազդեցություն։ Սուսաննա, սիրտ խառնուց երբևէ ունենում եք։ Ոչ միշտ։ Փորձեք օգտագործել նման բարագայում կիտրոն, որով հետև այն ունի ախորժակը լավացնող եւ իհարկե հակապսխումային ազդեցություն, նաեւ կարող են երբեմն հղիներին էլ խորհուրդ տալ, եթե չնայած տամոքսի հետ կապված կարող է խնդիրներ առաջանալ, այնուամենայնիվ եթե չունեք տամոքսի հետ կապված խնդիրներ, ունեք ինչ որ սրտխառնոց, փորձեք լիմոն օգտագործել, այո, օգնում է, հաշիվը դառնում է, մայնը միավորա որ վաստակում ես 2-2, ոչինչ չանելով։ Գնացինք առաջ։ Արդյոք լիմոնն ունի նյարդերը հանգստացնող ազդեցություն, կա այդպիսի բան։ Լիմոնը ընդհանրապես, եթե օգտագործում ենք, ճնշումը իջացնում է եւ դա ինձ թվում է նյարդերին էլ է օգնում։ Այդ պետք է չասեիր, ճնշումը իջեցնել, էլ մածունի հետ խառնել, էլ չգիտեմ ինչ, այդպիսի բաներ մի ասա, որովհետեւ դա իրականությանը չի համապատասխանում։ Բայց ես քեզ ստիպած եմ քեզ միավոր տալ, որովհետև նյարդերը հանգստացնող ազդեցություն ունի ճնշման հետ ոչ մի կապ չունենալով, այդպես էլ է ստացվում, կարևորը սեղմելն է եւ արագ այո կամ ճիշտ պատասխանելը, հաշիվը դառնում է 3-2։ Գնացինք առաջ, լիմոնի օգտագործումը կարող է բարերար ազդեցություն ունենալ մաշկի վրա, Սուզաննա։ Այո, այո, իհարկե։ Եթե դուք չսեղմեիք, ես իհարկե, եւ հատկապես իր վիտամիների A-ն եւ C-ն նա օգտագործվում է նաեւ կոսմետիկ միջոցների ժամանակ որպես դիմակներ։ Վերջին հարցը, այն մասնակիցը, ով առաջինը կսեղմի եւ ամենակարևորը ճիշտ կպատասխանի, կստանա մեր այսօրվա հաղթողի կոչումը եւ բնականաբար նաեւ մրցանակը։ Եվ այսպես, օգնում է արդյոք լիմոնը անգինայի ընթացքում։ Այո։ Չէ, բայց պատմելու ես թե ինչպես։ Թե չէ չեմ տա միավորը։ Դա։ Արի անձնիվ լինենք։ Լիմոնը ունի մրսածության, գրիպի, անգինայի համար շատ լավ հատկություններ։ Ու մտածում էլ ինչ ասեմ, շատ լավ հատկություններ ունի, շատ լավ սննդատեսակ է, այ այնքան գեղեցիկ է, մնում է իմանամ թե մեխանիզմը ոնց էր։ Ընդհանրապես բոլորի տատիկները, պապիկները, ծնողները կարող են հենց մրցասյան ժամանակ ընդհանրապես։ Ահա, պապիկները, պապիկները, բան դա էլ է շատ կարևոր ինֆորմացիա։ Միշտ լիմոնով չայ են տալիս, կամ լիմոն են ուտում, որը եւս օգնում է անգինայի դեպքում։ Որովհետեւ լիմոնը շատ օգտակար է։ Որովհետև լիմոնը ունի իմունիտետը բարձրացնում, հակաբակտերիալ ազդեցություն։ Լավ, գոնե ասա, ինչին կարող է վնասել բերանի խորոչում։ Բերանի խորոչում։ Չեմ մրցանակը, այնա։ Չասեցիր բերանի խորոչում ինչին կարող է վնասել, մրցանակը քոնը չի լինի։ Ատամներին։ Ատամներին։ Բնականաբար կարող է վնասել ատամների էմալը։
որովհետև ու պարունակում է ինչ, պարունակում է թթուներ։ Եվ ամեն անգամ, երբ դուք օգտագործում եք որևէ ցիտրուսային միրգ, անպայմանորեն մենք խորհուրդ ենք տալիս դրանից հետո գոնե ողողել բերանի խորոճը, որպեսզի չվտասեք ձեր ատամները։ Սա նաեւ այնուամենայնիվ լինենք արդար, այո, առաջին սեղմեց պատասխանել, եթերում մի վրասին է, խոսում ենք այսօր կիտրոնի մասին, մնացեք մեզ հետ։